Մասնավորապես ես մի այսպիսի ներքին կապ եմ տեսել, որ օրինակ ինչքան Ադրբեջանում օրինակ հնչում է Բասարգեչար անունը, այնքան Հայաստանում հնչում է Արցախ անունը կամ Կովսական անունը, այնտեղ ինչ եւ այլն, եւ այնտեղ ինչքան հնչում է եւ այլն, այսինքն տրամաբանությունը հասկացաք։ Եւ երբեմն Հայաստանում եւ Ադրբեջանում ընկալում եւ տեսնում եմ պատմության մի մասը միայն։ Հասկանալիորեն համարելով, որ պատմության այն մասը, որը բխում է այնտեղից, լեգիտիմ է, այսինքն ամեն կողմը, պատմության այն մասը, որը բխում է իրենց, լեգիտիմ է, որը բխում է մյուս կողմից, լեգիտիմ չէ։ Ճիշտ են ասում արդյոք, թե չէ։ Ճիշտ են ասում նրանք, ովքեր համարում են, որ լեգիտիմ է իրենց ասածը, իսկ դիմացինի ասածը լեգիտիմ չէ։